Այս ռոպեական, այս պահին ապրելով էլ մենք մի տեսակ վերածվում ենք ուղղակի սպառողի, որը այդ պահին է ապրում, ինքը երջանիկ այդ պահին։ Բանցյալը, բանցյալի երջանիկ ու տառապալից պահերը, ապագային միտված մեր հույզերը, ծրագրերը, չէ՞ որ սա այս ամբողջության մեջ է հետաքրքիր։ Պետք է։ Այդ ամբողջությունը պետք է։ Այսինքն անցյալը ի՞նչ է, դա մեր հիշողություններն է։ Ինչ որ մեր անցյալն է, դա արդեն եղել է, վերջացել է, չէ՞, դա մեր հիշողություններն է, դա մեր ուղեկցում է, չէ՞։ Այո, դա պետք չի թողնել, իսկը պետք չի ջնջել ընդհանրապես։ Ուղղակի անցյալը պետք է օգտագործել, այսինքն հիշողությունները պետք է օգտագործել, ոչ թե լինել հիշողությունների մեջ։ Նույնը մեր երևակայությունը, մեր ապագան, հա, դա մենք պետք է օգտագործենք, բայց թողած ներկան, թողած այս պահը, եթե մխրճվես, օրինակ ասենք, ապագայում ինչ ա լինելու, ու ամեն վարկյան դու մտածես ապագայում ինչ ա լինելու, դու ընկնելու ես դեպրեսիայի մեջ, ու չես ապրելու, ստանալու ես բազմաթիվ հոգեբանական տրավմաներ, խնդիրներ, եւ ի վերջո մարդիկ հայտնվում են տարբեր ուր ցանկալի վայրերում, որովհետև նրանք ներկա պահը չեն ապրում, իսկ կյանքը չի ապրում, ուղղակի։ Գիտեք ոնց, պետք է գնալ անցյալ, այնտեղի փորձը վերցնել, այնտեղի հիշողությունը վերցնել, գալ ու օգտագործել։